Բարև բոլորին, ձեր հետ կրկին ես եմ Կարքոմեդի եւ ուրեմն այսօր մեզ բոլորից սպասում է մի հատ ընտիր վիդեո, գիտեմ որ բոլորդ սպասում եք այս վիդեոին։ Այսօր մենք միասին բացելու ենք կորած ճամպրուկ մաս 3։ Ինչպես հիշում եք, մի քանի վիդեո առաջ ես ձեզ ասացի, որ պատվիրել եմ կորած ճամպրուկ ու ճամպրուկը ճանապարհին է եւ ինչպես տեսնում եք այսօր ճամպրուկը հասել է եւ միասին պետք է բացենք։ Բայց մինչ բացելուն անցել է մի հատ ուզում եմ բոլորից sense շատ մեծ շնորհակալություն ասել, քանի որ իմ երգի տակ ընդամենը մեկ շաբաթում արդեն կա 300,000 դիտում։ Ուղղակի բոլորից sense անչափ շնորհակալ եմ լավ մեկնաբանությունների համար, դրական պոզիտիվ կոմենտների համար։ Ես ուղղակի ապշած եմ ձեր այս ակտիվությունից։ Եթե հետևում եք իմ Instagram-ին, ապա կիմանայիք, որ Instagram-ում հայտարարել էի, որ sense մի հատ challenge եմ սկսում ամբողջ Instagram-ում ու TikTok-ում։ Ուրեմն իմ բաժանորդները նկարել են հետաքրքիր վիդեոներ իմ երգի տակ, ու ես նրանց խոստացել եմ, որ լավագույնները կընտրեմ ու կտեղադրեմ իմ YouTube-յան վիդեոյում։ Բայց ուզում եմ ներողություն խնդրել, քանի որ բոլորինը չէի կարող ուղղակի դնել, քանի որ 300-ից ավել վիդեո էր նկարվել ու այդքան ուղղակի անհնար կլիներ, այնպես որ ես լավագույնները ուղղակի մի քանի հատ sense կդնեմ, բայց խնդրում եմ մնացածը չնեղվեք, քանի որ ես բոլորիդ վիդեոները տեսել եմ, բոլորիդ շատ շնորհակալություն եւ ահա մի քանի վիդեո կարող եք ինքներդ նայել։ Կարոնա կոմեդի Թե ինչի գյոզալ երկիցը շեղվեցիք 100,000 ջոկած բաժանորդ Քեզ մեսի Կարոնա կոմեդի Թե ինչի գյոզալ երկիցը շեղվեցիք 100,000 ջոկած բաժանորդ Քեզ մեսի Եթե ցանկանում եք նման challenge-ները բաց չթողնել ու հայտնվեք իմ վիդեոյում, ապա անպայման բաժանորդագրվեք իմ Instagram-ին, որպեսզի տեղեկացված լինեք հետագա նորություններից։ Դե ինչ շատ չեմ չարաշահում ձեր համբերությունը ու անցնում ենք մեր ճամպրուկը բացելու։ Բացենք մեր ավանդական դանակը ու սկսենք բացել մեր ճամպրուկը։ Ինչպես տեսնում եք, համարյա բացեցինք, Այնպես ոգևորված եմ այսօր չեք պատկերացնի, չնայած երևի բոլոր ճամպրուկների վիդեոներում ես sense ոգևորված եմ, քանի որ շատ սպասված վիդեոներ է լինում այս վիդեոները։ Վերջի մասն է մնացել, հիմա ես սա ուղղակի sense կանեմ։ Վերջ։ Եկեք չմոռանանք ձեռնոցների մասին, ես սա անպայման կհագնեմ ապահովության համար։ Ժողովուրդ, ինչպես տեսնում եմ, ստեղ կոդ է դրած, ուստի մի հատ մեծ պրոբլեմ հենց նոր առաջացավ։ Հիմա չգիտեմ սա արժի կոտրել, որ կոտրենք չամադանը կվնասենք, դրա համար ես կփորձեմ ուշարկել կոդը, բայց ինձ չի թվում որ դա կօգնի։ Եկեք փորձենք ու բոլորը դնենք 1, տեսեք, 1-ով չաշխատեց, հիմա եկեք փորձենք դնենք 2։ Չաշխատեց ժողովուրդ։ Ինձ թվում է sense շատ երկար կտևի, դրա համար դուք ուղղակի sense նայեք արագացրած կադրով, հենց բացվի դուք կտեսնեք։ Երևի գնամ բերեմ պլասկագոպսի ու տենց փորձենք ջարդենք երևի, որտեվ սա հաստատ անհնար է։ Երկար ման եկա պլասկագոպսի չգտա, բայց դրա փոխարեն գտա սա, աթյորկա, հիմա փորձենք սրանով բացել։ Ոնց անում եմ, չի լինում, սա կողքից պլաստմասեն եմ վնասում, բացելու փոխարեն։ Մենք կարողացանք վերջապես ազատվենք այս զզվելի զամոկից, իսկ հիմա արդեն առաջարկում եմ անցնենք բացելուն, գնացինք։ Դե ինչ եկավ այդ բանը, որ մենք պետք է միասին բացենք այս ճամպրուկը, ավանդույթից չենք շեղվում ու ուզում եմ, որ առաջին հենց դուք տեսնեք, թե ինչ է գտնվում ճամպրուկի մեջ, կբացեմ ու առաջին դուք կտեսնեք, գնացինք։ 1, 2, 3 Չեմ ուզում նայեմ, ահա որ լարվում եմ ժողովուրդ, գրիկ ինչ է գտնվում մեջը։ Շորերը։ Ինչ շորեր ես տեսնում էլ որ նայում եմ ես գնացինք։ Զինվորական սուն կա։ Կանացի շորեր չի ընկել այս անգամ ու ընտիր այսօրվա վիդեոն լինելու, քանի որ վերջապես պետքական բաներ կլինի իմ համար գոնե։ Լավ, եկեք արդեն անցնենք ու քրքրենք մեր այս չամադանը։ Օրեզիշ մեծ է։ Շաղա ոնց որ եղե, հա, այս մեր չամադանի տերը, ինչ որ մեծ շորցի կա։ Ինչ-որ դեղեր է ժողովուրդ, հա, էլի տեղ, սրանք ես ոչ մի բան չեմ անի, երևի ուղղակի կնետեմ աղբամանը, քանի որ չես իմանա թե ինչպիսի դեղեր կլինի մեջը, ինչքան է դեղ հանեցինք։ Ժողովուրդ անցանք դեղերից ու մի հատ խնդրում եմ նայեք, թե ինչ եմ ես տեսնում ստեղ, դեռ ամենալավ բանն է օրվա, ընտիա, ձեռնոցները վակնում եմ ձեռնոց։ Սրանից կարելի է ենթադրել, որ այս մեր չամադանի տերը եղել է սպորտսմեն, բոքսյոր, հա, մեր ավանդույթի համաձայն լավ իրերը կդնենք այս կողմի վրա, իսկ սովորական վատ իրերը, հա, կդնենք այս կողմի վրա։ Սպորտսմեն տղեն պրոտեիններ ախմեն, անցանք առաջ ժողովուրդ։
Որը էս ինչ լավն է։ Ինչ որ ժակետ է, հա, Harley Davidson։ Ժողովուրդ Harley Davidson-ը վրան գրված։ Շատ եմ լսել Harley Davidson, ստեղ Los Angeles-ում։ Առաջիկում մի հատ պոիսկ տամ ու տեսնեմ, թե ընդհանրապես ինչ արժեն Harley Davidson այս շորերը։ Տեսեք, որ արդեն տղայի բաներ անկել, ավելի sense հաճույքով եմ նկարում ու ավելի եմ sense հետաքրքրվում։ Հա ու մոռացա վիդեոյի սկզբում ասեմ, թե ինչքանով եմ գնել այս ճամպրուկը։ Ճամպրուկը գնել եմ $150-ով։ Այս անգամ ահագին էժան կարողացա ձեռք բերել ճամպրուկը ու ասեմ, որ աճուրդում ամեն ինչ sense շատ պատահական է ստացվում ու կարողա sense ակնթարթորեն մի հատ այնց գնով բան առնես, որ ուղղակի զարմացած մնաս ու չգիտեմ շատ ուրախ կլինեմ, որ ինձ ծախսած փողի գոնե մի փոքր մասը հանեմ։ Եկեք շեղվենք ու պոիսկ տանք, տեսնենք թե ինչ արժե այս ժակետը։ Վատը չէր, ես հավանեցի։ Տեսնենք մոտավորապես ինչ գների մեջ է։ Մենակ մոտոներ է բերել, կարող եք ինքներդ տեսնել։ Մի հատ մոտո աշկովս ընկավ $35,000, բայց դե մենք մոտո հո չենք հանդե, որ սենց ուրախանում եմ։ Երևի հենց Harley Davidson-ը ինքը մոտոյի ֆիրմա է ու արտադրում է տենց շորեր, հա։ Ինչպես տեսնում եք, մոտավոր սենց գներ է $47, $34, $60, բայց այս շորից հետո կարելի է ենթադրել, որ այս չամադային տերը ինչ որ մոտո սիրող մարդ է եղել։ Եկեք շարունակենք։ Որը էս ինչ է, մի հատ խնդրում եմ ստեղ նայեք, որը էս ինչ է, շալվար, հլը մի հատ ստեղ նայեք, մենակ ոտքերի մասն է, էս էլ երևի հա մոտոյի համար տենց հատուկ նախատեսված շալվար է, գոտին կպած երկու ոտք, երևի սենց հագնում ես, հա, ու ինքը ոչ հետև ունի, ոչ բան ունի, սենց կապում ես վրա ու ասեմ ժողովուրդ, որ ահավոր ձևի ծանր է։ Դեռ նոր ենք բացել ճամպրուկը, բայց ուղղակի կարամ արդեն փաստեմ, որ այսօրվա վիդեոն ընտիր է ստացվում ու ընկելա մեզ ուղղակի հրաշալի իրեր։ Այս շալվարի ես կդնեմ լավ իրերի հետ, որ բացեցի ճամպրուկը արդեն մոտավորապես հենց աշկի տակով արդեն ամեն ինչ տեսել եմ։ Այստեղ հենց մի հատ խնդրում եմ նայեք ինչեր եմ հանել։ Սա արդեն կա, վերջակեքը կա, արդեն կարելի է բոքսով զբաղվել ժողովուրդ, անտիպեսպերան։ Ինչ-որ ռաժոկ, սաներ, սովորական իրերի հետ ենք դնում, ստեղ ինչ-որ շորեր եմ տեսնում էլի։ Էլի շորձիկ, բայց կարելի է փաստել, որ այս ճամպրուկի տերը լավ չաղ մարդ է եղել։ Ինչպես տեսնում եք, վրան նկարված է խաչ, կողքերից թրեր։ Ես արդեն այս ճամպրուկի տիրոջը պատկերացնում, սենց մորուքով ինքը, թույն մոտոյով, շալվարը հագած, այս սունկեն գցած սենց վրեն։ Ես արդեն մոտավոր պատկերացի, թե ինչպիսին է եղել այս ճամպրուկի տերը։ Պլեչիկ սև, my god, այդ դնենք մի կողմ։ Ժողովուրդ այս պայուսակը, որ բռնում եմ ձեռքերում, զգում եմ, որ մեջ ինչ-որ բաներ կան, սա եկեք դնենք մի կողմ, վերջում կբացենք, մի հատ վերջացնենք ամբողջովին ու վերջում կանցնենք արդեն այս պայուսակին։ Հորա այս մարդը մենակ շորցի կայքել լուրջ եմ ասում, էլ ստեն այ։ Ժողովուրդ այս մայկայի վրա էլ է գրված Harley Davidson։ Ինչպես միասին նայեցինք սկզբում Harley Davidson-ը դա մոտոյի տենց ֆիրմա է, որը նույնպես արտադրում է տենց մայկաներ, արդեն լավ ուսումնասիրեցինք մենք միասին, բայց շատ լավն է այս մայկեն, ինձ է շատ դուր եկավ։ Սա ես կդնեմ այս լավերի հետ։ Խնդրեմ կարող ես մարդկանց ցույց տալ այս մասը արդեն շորերից վերջացրեցինք, բայց այդտեղ ինչ-որ ներքնած գեստեր եմ տեսնում ու արդեն ստե մի հատ պայուսակ կա, եկեք այս պայուսակը մի հատ բացենք ու տեսնենք թե ինչեր է գտնվում մեջը։ Բան ինչ-որ զինվորական սենց գլխարկ, դնենք ստեղ սովորական շորերի հետ այս գլխարկը, էլի ժողովուրդ Harley Davidson, հլը բայց ինչ լավ գլխարկ է, ստեղ նայեք, սա էլի ոնց որ մոտո քշողների համար նախատեսված գլխարկ է, կաշվից ինչ-որ սենց սիրուն գլխարկ է, սա էլ դնենք լավ իրերի հետ, հլը մենք ստեղ նայեք ինչ անեցի, սա ոնց հասկանում եմ դահոկի համար նախատեսված բան է, կամ հենց մոտոյի համար, սա էլ եմ դնում լավ իրերի հետ ու անցնում ենք առաջ։ Կաշվից ձեռնոցներ մոտո քշելու համար։ Այս սրանք շատ հավանեցի, շատ սիրուն է։ Սրանք էլ եմ ուզում դնել լավ իրերի հետ։ Ստեղ մեջը ժողովուրդ ինչ որ կաշվից ծանր բան կա, դա թողում եմ վերջում, որ բանալիների համար։ Այս պայուսակն էլ ժողովուրդ շատ սիրուն է, սիրով ես սա կբռնեմ։ Սա եկեք դնենք մի կողմ, հերթը հասավ այդ ծանր բանին, որը ասում էի։ Կաշվից էլի ինչ-որ սենց սումկա է, ինչ ա վրեն գրած։ Hoffman։ Համարը սենց ջնջված ինչ-որ բան ա վրեն գրված։ Ձեռներս եմ մրոտվեց սրան կպնելուց։ Եկե մոտոյի մասեր չհանեն մեջից։ Չէ, ապա չասես ինձ սենց բաներ։ Այսօրվա վիդեոն ուղղակի կարամ ասեմ, ընտիր սենց հաջողված վիդեո էր, հենց մի հատ խնդրում եմ նայեք, հեռադիտակ ենք մենք հանում այս ճամպրուկի մեջից։ Դեռ ինչ-որ էլի մարկերով բան ա վրան գրած Hoffman։ Բայց ի՞նչ ա նշանակում Hoffman։ Կարող է այդ մարդու ածականն է եղել։
Որ sense նայում եմ, բան չի երևում, երևի պետքա ինչ-որ հեռու տարածություն լինի, որ նորմալ ցույց տա։ Այս մեկը вообще զարմացրեց ինձ, ժողովուրդ։ Կպնում եմ այս հեռադիտակին ամբողջ ձեռքերս մուր արինում, երևի պետքա ինչ-որ հատուկ սպիրտով ախտահանվի այս բոլոր իրերը, քանի որ կեղտոտ կլինի հաստատ։ Կարող եմ արդեն ուղղակի վստահորեն ասել, որ մենք ուղղակի այսօր աշխատեցինք այդ իմ ծախսած $150-ը, շատ լավ իրեր հանեցինք։ Հուսով եմ, որ բոլորիդ հետաքրքրեց այսօրվա իրերը։ Ուղղակի մնում է ամբողջովին այս իրերը ախտահանել։ Այս հեռադիտակը կդնեմ այս իրերի հետ, բայց առաջարկում եմ մի հատ վերջնական զննենք մեր ճամպրուկը, որպեսզի հասկանանք իրեր մնաց թե չէ։ Չէ, այստեղ դատաշ կա։ Եվ ստեղից լիցքավորման լար, ու էլ ոչ մի բան ոնց որ չկա, կդնենք սովորական իրերի հետ, ոնց հասկանում եմ Android-ի է, հա, ինքը։ Ու ոնց հասկացա ժողովուրդ, այսքանն էր մեր այսօրվա իրերը, բայց եկեք միած sense նայենք մեր լավ իրերը։ Պայուսակ, ձեռնոցներ, ակնոց, ձեռնոցներ, գլխար։ Այս գլխարկը, այս շորը, ժակետը ու այս շալվարը, ասեմ որ շատ թանկ արժեն, քանի որ դրանք Harley Davidson են, ու մենք ինքներս տեսանք թե ինչ արժեն այդ ֆիրմայի շորերը ու մոտոները։ Ինչ շատ դուր եկավ այսօրվա վիդեոն ու մանավանդ ինձ ամենաշատը զարմացրեց այս վիդեոից այս շալվարը։ Դե ինչ այսքանով ավարտեցինք մեր այսօրվա վիդեոն, բայց մինչ sense վերջնական ավարտելը ուզում եմ շատ կարևոր բաներ ձեզ ասել։ Վստահ եմ որ ձեզանից մեծ մասը տեսել էին տեսահոլովակը, իսկ եթե չեք տեսել, ապա կարող եք սեղմել այստեղ վերևը, ես անպայման կթողեմ, սեղմեք այս վերևը։ Ու ասեմ որ տեսահոլովակը նկարելու ընթացքում նկարել ենք backstage, նկարել ենք թե ինչպես անցնում գործընթացը, ինչ խնդիրներ է առաջանում նկարահանման ժամանակ։ Մի խոսքով վստահ եմ որ բոլորից շատ դուր կգա այդ վիդեոն, ու եթե ուզում եք որ անմիջապես այս վիդեոից մի քանի օր հետո գցեմ այդ տեսանյութը, ապա հավաքում ենք այս վիդեոյի տակ 20,000 լայք ու դուք կտեսնեք այդ վիդեոն, ասեմ որ չափից դուրս հետաքրքիր մի վիդեո է ստացվել։ Անպայման բաժանորդագրվեք իմ Instagram-ին, քանի որ ես այնտեղ ավելի ակտիվ եմ ու այնտեղ ես ասում եմ թե ինչ հետագա վիդեոներ են սպասվում, այնպես որ անպայման բաժանորդագրվեք, եթե ուզում եք տեղեկացված լինեք հետագա նորությունների մասին։ Թողեք ձեր մեկնաբանությունը այս վիդեոյի ներքևում, ես անպայման կարդում եմ ձեր գրած բոլոր մեկնաբանությունները։ Դե ինչ այսօրվա համար պատրաստել է այսքանը, լավ մնացեք հարգելի բաժանորդներ, կհանդիպենք հուսով եմ շատ շուտով, ցտեսություն։ Շնորհակալ եմ ձեր թանկ ժամանակի համար, որ տրամադրեցիք սիրով դուք ինձ համար։